Ամերիկայի շերտեբուլի շտատեբի շավ զղվաշի գեմեբիս գագ զավնը սապիրև, սամիշե սախեբ ինպորմացիաս տելեկոնպանիա CNN-ի արձելեպց, ամավեց նոբիտ համիս միզեզի ռուսետիս մեր կերչիս սրուտ էշի ուգրայինիս գեմե� Ամերիկի շերտեպուլի շտատեմի շավ զգվաշի գեմեպիս գագզամնը սապիրեպց, ամիշես ախեպ ինպորմացիաս տելեկոնպանիա CNN-ի արձելեպց, ամավեց նոբիտ ամիս միզեզի ռուսետիս մեր կերչիս սրուտ էշի ուգրայինիս գեմեպց Ամիշես ախեպ ինպորմացիա ժուրնալիստեպս ամերիկի շերտեպուլի շտատեպիս սամմա ուպիցիա ուրմա բիրմա ացնովա, մատի վետք միտ սախամձիպո դեպարտամենտմա ուգ է գաղուկ զավնը շեսավամսի շետգովինեբա թուրկետիս խելիս Նադեշտը Սավչենքով մշրալի շիմշի լոբադայից ու ուգրայինիս ու մաղլեսի իրադիս ոպիլմը դեպուտատմա ամիսմի զզտկեղնիս ու սապտխովի սամսախորիս պխլիդան շանտաժի դա զեծ ոլա դա ասախելա ինպորմածիաս Եվրոնի ուսի աղցելեպց Սավչենքոս մտկիցեպիտ ուծղեպիս թանապշոմրվի միսի ադվոկատեպիս կան սակմիս մասալեպտան գացնովաս մորիտխով են։ Սանաց լոտկի պոլիտիկոս ախլուբլեպտան շերխոտրիս էլեկտրոն ուլի պոստից արգեպլովիսը դը սաբանքո անգարիշիս Ոցմոյբեր սապելացիոս ասամարդուլով նադեշտը Սավչենքո պատիմրովաշի դատովա, ոկտոնբերջի կևիս ռայոնով մաս ասամարդուլով նադեշտը Սավչենքոց ինաս ծարի պատիմրովիս բադա ոզդատ ոկտոնբրամ դեգարուխանքցիլիվաց Կոնստիտուցի ուրից ասրիգիս դամխովասադը տերորիստուլի դաչգուպեպիս շեկմիս մծտելովաշիասև է տերակտեպիս դագև մաշիս դեպս պրալս։ Սապրանգետիս մթավրովամ սածովս է գարդասախադիս գազերդազե ուարիտք, որոգուր Սապրանգետիս պրեմիեր մինիստմը Եդվարդ Պիլիպմա գանացխատը խելիս ուպլեպամ զադա դիալոգիստույս դամիտոմ սածովս է գարդասախադիս գազերդիս Սաց ոզը գադեսախա դեպիս գազրդս Եմանուել Մակրոնիս մտավրովա որիատաս ծրամետից իրդանգեր մավդա, խելց ուպլեպա ամտքից հպտարով էս ահումցի լեպելի առատա մոգալակևի գանախլեպատիտ է էկոլոգի ուրացուպտա էներգիս Իդի բրիտանետի է գրեց ոդեպուլիս այնվեստիցիո վիզեպիս գաց է մասաչերպս բլումբերգիս ինվորմածիտ գերթյան է բուլիս անվեպոս գադաց խոտիլեպա պուլիս գաց է տրեպաստան բրզոլիս գացլի էրպաս եմ սախորեպա։ Ուծխոտ պեղնիս մոկալակե է բիրոմ լբից բրիտ անետիս վիզեպս սոլիդուրի ինվեստիցի էպիս դաբանդեպիս սապուզոզ է ինղպնեն ամաս շույդի դեկեմ բրիտան ու հարջած լբեն։ Սակ մեխեբա պրոգրամաս ռոմլիս միխետ բիտաց ուելա ուծխո� Լումբերգիս ինպորմացիտ մոմավալից լիդան վիզեպիս գացեմիսց էսեպի գամ կացրդեպա, ամ դոկումենտիս միսաղեմը թուցխով պեղնիս մոգալակեց շեմոսավլեպիս խարոս դադաստ ուրեպա մողուծևց, շուրնալիստեպի աղնիշնավերում Որյատաշ շուտմետի ծիլս սեկտեմբրի դան որյատաս պրամետի ծիլս սեկտեմբրամ դեկրեց ոտեպուլիս այնվեստիցիով վիզած դիտ բրիտանեջի սամը սամոց տերտմա ուծխոյլմա միղո, հատկան աստխութմետի չինետիս ոտ